Ժողովուրդ, շնորհակալենք, որ այստեղ եք։ Այս ընթացքում այսօր արդեն 3-րդ օրն ենք մենք ամփոփում, գտնվելով ազատության հրապարակում եւ հայտարարելով անժամկետ հացադուլ։ Մենք այս ընթացքում խոսեցինք բազմաթիվ մարդկանց հետ, մեզ մոտեցան բազմաթիվ երիտասարդներ, տարեց մարդիկ, լրագրողներ։ Ուզում ենք բոլորից շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանցից, ովքեր մեզ աջակցել են, ովքեր մեզ զորակցել են, ովքեր մեզ միացել են տարբեր ձևաչափերով, իսկ մեզ արդեն միացել եւ միանում են շատ թե մեր ընկերներ, թե մեզ անծանոթ մարդիկ, ովքեր գալիս եւ ասում են, որ մենք այն անկախության սերունդն ենք ըստ էության, ում դուք հրավիրում եք այստեղ։ Մենք ուզում ենք եւս մեկ անգամ խոսել ես, ինչ ասել է անկախության սերունդ, մենք ինչ ենք հասկանում անկախության սերունդ ասելով։ Մենք անկախության սերունդ ասելով հասկանում ենք 90-ականներին եւ դրանից հետո ծնված բոլոր այն քաղաքացիներին, ովքեր որ արժեքային տիրույթում են ընկալում հայրենիք, պետություն, Արցախ եւ նմանատիպ հասկացողություններ։ Այս հասկացողությունները իրենց համար բացարձակ արժեքներ են։ Եթե իրենց համար սրանք բացարձակ արժեքներ չեն, ապա իրենք մեր համար ուղղակի անկախության ժամանակաշրջանում ծնված մարդիկ են։ Այսինքն մեր համար կա հստակ տարբերություն՝ անկախության ժամանակ ծնված մարդիկ եւ անկախության սերունդ։ Իհարկե այս արժեքները կրում են նաեւ 90-ականներից առաջ ծնված մարդիկ, այս մարդիկ էլ մեր համար անկախության մարդիկ են։ Մենք եւ դրական արձագանք ենք ստանում եւ ցավոք սրտի ուզում ենք արձանագրել, որ շատ անգամ ազատության մարդիկ են հենց մեզ, անկախության մարդիկ են հենց մեզ մոտենում, դրանից ավելի քիչ անկախության սերնդի ներկայացուցիչները։ Մենք մեր հարցը, մեր գործը իրենց հետ է։ Դրա մասին բազմիցս հայտարարել ենք, որ մենք խնդրում ենք, խնդրելով պահանջում, որպեսզի նրանք գան այսօր ազատության հրապարակ, որպեսզի կազմակերպենք հանրային քննարկում, որպեսզի հասկանանք վերջի վերջո մենք կանք, կա այդ անկախության սերունդը, թե չկա։ Շարունակում է ինքը մնալ անտարբեր ու անհոգ։ Տեսեք, անտարբերության ու անհոգության մեջ էլ տարբերություն կա։ Մարդը անտարբեր կարող է օբյեկտիվ պատճառներով լինել, բայց անհոգությունը մեր համար անընդունելի է։ Ու թերևս հենց անհոգությունն է, որ մեզ ամենաշատն է նեղացնում ու զայրացնում։ Մենք այդ մարդկանց ախնդրում ենք եւս մեկ անգամ, եկեք ազատության հրապարակ երիտասարդներին։ Շատ ուրախ եմ, որ այստեղ տարբեր սերնդի ներկայացուցիչներ կան, բայց ես ուզում եմ այստեղ տեսնել երիտասարդներին։ Մեզնով շատ-շատերն են մտահոգվում, բայց այդ մտահոգությունները, ժողովուրդ, չեն աշխատի, քանի դեռ այդ մարդիկ ստեղ չեն։ Եթե իրանք այսօր այնքան ուժ չեն ունենում իրանց մեջ, որ վեր կանգնեն իրանց անձնական ամբիցիաներից, իրենց քմա աճույքներից, իրենց հավանություններից, իրենց հավակնություններից, ու գալ կանգնել այստեղ հանուն գաղափարի, հանուն մտահոգության, ուրեմն մենք երևի կարձանագրենք, այսինքն դա կարձանագրենք մեր հացադուլի մեջ մնալով, ինչ որ մի կարգավիճակի հասնելով առողջական իմաստով, բայց մենք կմնանք այնքան, մինչև այդ մարդիկ կան, իսկ եթե չկան, հետո մենք կարձանագրենք, որ չգիտեմ, ուրեմն խնդիր լրիվ ուրիշա, լրիվ այն անբացատրելի է ուղղակի, այդ վիրավորանքի, այդ չգիտեմ, վերջին աստիճանն է, որ կարող ենք դրան հասնել, որին մենք չենք ուզում։ Ուստի խնդրում ենք եւս մեկ անգամ, դիմեք ձեր ընկերներին, ձեր ծանոթներին, ձեր երեխաներին, այստեղ տեսնում եմ մայրեր կան, ձեր տղաներին, աղջիկներին, նաև ծնողներին, այսինքն ով այստեղ կա, իրենց տղաներին եւ աղջիկներին, եթե իրենք են ազնիվ մարդիկ են, ազնիվ երիտասարդները, ում համար այսինչ մենք ասում ենք, դա արժեք է, ապա թող գան այստեղ, թող գան, ոչ թե մեզ տեսնեն, գան մեզ հետ խոսեն, թող գան իրար տեսնեն, գան, մենք քննարկենք, մենք հասկանանք, մենք էլ դառնանք այդ ուժի մասը։ Մինչև ստեղ չհավաքվի այդ կրիտիկական զանգվածը, այս ամեն ինչը շատ դժվար է լինելու։ Այսինքն մենք այսօր ունենք խնդիր Արցախի, մենք
ասում ենք հետեւյալը, շատ կար ժողովուրդ մեզ հարցնում է վերջը ո՞րն է լավ, այդ մարդկանց հավաքեցիք, ո՞րն է ձեր պահանջը։ Մենք ասում ենք Արցախը Ադրբեջանի կազմում մենք չենք պատկերացնում։ Եթե հիմա այստեղ ով այստեղ չի, ինքը պատկերացնում է, ես էլ ասելու բան չունեմ այդ մարդկանց։ Ես չեմ ուզում հավատալ, որ հիմա ով այստեղ չի, ինքը այդ պատկերացնում է։ Ես իրոք չեմ ուզում դրան հավատալ ու մինչև հույսը ինչ բան է, այն որ եթե 100%-ը վերցնենք, 99%-ն էլ գնում է, եթե 1% մնացել է, դա հույս է, դրանն է հույսը։ Մինչև այդ 1%-ի սպառվելը, այդ հույսը մնալու է մեր մեջ։ Ժողովուրդ, ես բազմիցս նշել եմ, մեր համար հիմա ճիշտ ասած նաև դժվար է ելույթուն, օրինակ երեք ելույթի իմ համար ավելի հեշտ ստացվեց, այսօր ավելի դժվար էր, ու սենց գնալով դժվարանում ավելի, միշտ հղումս անելու եմ մեր ասելիքին, ու ասելու եմ հետևյալը, որ մենք անկեղծ ազնիվ մղումներով դուրս ենք եկել ստեղ, այս ամեն ինչ անում ենք։ Եթե կան մերպես ազնիվ, անկեղծ տղեկ, տղաներ, աղջիկներ, ում համար այս ամեն ինչ արժեք, հա, եկեք այստեղ։ Ձեզ էլ որպես ոնց կհնչի, չգիտեմ, հանձնարարական կհնչի, խնդրանք կհնչի, թե խնդրելով կպահանջեմ, ժողովուրդ, դիմեք, թող գան այստեղ, թող միանան այս ամեն ինչին, թող զգան այս շունչը և թող ասեն իրենց ասելիքը, որովհետև անկախության սերունդը մեր խորին համոզմամբ իր ասելիքը դեռ չի ասել և իր անելիքը դեռ չի արել, սա է մեր համոզմունքը, ու մենք պայքարելու ենք այնքան, մինչև հասնենք այդ կետին, որ ինքը իրանա ասի։ Շնորհակալություն ձեզ։ Տեսեք, հարց է հնչում, որն է կրիտիկական զանգվածի քանակը։ Կրիտիկական զանգվածը թվերով չեն չափում, այսինքն ինքը չափիչ չունի, թիվը միավոր չի, որով կարելի է չափել։ Կրիտիկական զանգված էին, երբ որ, այո, մենք տեսնում ենք մարդիկ, իսկ ես տեսնում եմ ստեղ մարդիկ, ովքեր իրոք այդ ազնիվ անկեղծ մղումներով և իրենց նպատակն է գաղափարը, ու իրենք վեր են կանգնել իրենց անձնային ամբիցիաներից, իրենց անձնային համոզմունքներից, հանուն բարձրագույն արժեքի, ու ստեղ են։ Եթե մենք տեսնում ենք մարդկանց տենց խումբ, ու զգում ենք այդ էներգետիկան իրենցից եկող, մենք ասում ենք, որ կրիտիկական մասան կա, այսինքն անկախության։ Հիմա այս պահին ոչ, մեր գնահատմամբ չկա և մենք խորհուրդ ենք տալիս, կա դրա մի մասը, բայց դա բավարար չի, այսինքն այդ էներգետիկայի ամբողջության իմաստով չկա այդ հիմա։ Մենք ուզում ենք տեսնել այստեղ, գուցե այլ գործողությունների դիմենք, բայց քանի դեռ մենք այստեղ չենք տեսնում այդ կրիտիկական զանգվածը, մենք ասում ենք, որ հացադուլը շարունակվում է, որովհետև հացադուլի նպատակն է, որպեսզի այստեղ գան երիտասարդները, ու մենք իրաց տեսնենք այստեղ, ու իրանք էլ իրար տեսնեն։ Շնորհակալություն։ Նախ շնորհակալ ենք բոլորիդ, որ հասալով մեր մտահոգությանը եկել եք այստեղ և ուրեմն էական այսպես քանակ է կազմվել, շնորհակալություն և բարգանք ես բոլորիդ, որ ձեր ժամանակից արժանապատիվ ժամանակ եք հատկացրել և եկել եք, շնորհակալություն։ Այստեղ խոսվեց անկախության սերնդի այսպես երի մասին, թե որքան կարևոր է անկախության սերունդը իր ընթացիկ ու բովանդակ, իր ընդհանուր և ընթացիկ իմաստով, բայց ես ուզում եմ հավելել հետևյալը, այդ ազգերը ինչպես են ուրեմն հասկանում, որ այս պայց մենք պետք է դառնանք պետություն, հա, նայեք, Արցախը հերոսամարտը ինքը իր այսպես թե ընթացքով, թե ազնիվ մղումներով մեզ հնարավորություն տվեց իրապես մեզ զգալու անկախ, իրապես մեզ հնարավորություն բան տվեց, որ մենք հասկանանք, որ մենք իրավունք ունենք պահանջելու անկախություն, ազատ լինելու մեր իրավունքը, մենք մեր ազատ լինելու իրավունքը արյամբ և ուրեմն
ինտելեկտով մենք վաստակել ենք այդ իրավունքը Արցախյան հերոսամարտով այդ իրավունքը մենք վերահաստատել ենք քարորիայով եւ վերջին 44 օրվա պատերազմի մեջ ընդառաջ այդ իրավունքը մեզ համար մենք համարում ենք որ Արցախյան հերոսամարտը իր ընդհանուր իմաստով մեզ համար բավարար հարստություն է այս հարստությունը փոխել կասկածելի արժեքներով մենք չենք պատրաստվում մենք ասում ենք որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում որովհետև այդ պարագայում ստացվելու է որ այդ հարստությունից մենք հրաժարվում ենք այն հարստությունը որը մեզ իրավունք է տվել մեզ արժանի համարելու անկախության պետություն ունենալու ստացվում է որ այդ հարստությունից մենք հրաժարվում ենք եւ ընդհանրապես իմաստը զրկում ենք այն բոլոր հերոսներին որոնց անունով մենք երթվել ենք եւ ուրեմն ուրանում ենք հերապելուրը սա չի կարելի հարստություններից այսպիսի երկարաժամկետ հերանկար ունեցող ուրեմն արժեքներից չեն ուրանում սրանք որտեղ սրանք հարյուրանակներ կենսական ուժեր իրենց մեջ պահանջում հիմա ուրեմն ինչ են մեզ ասում ինչու ենք մենք անաշտ էս մտքի հետ մենք անաշտ ենք որ Ադրբեջանը Արցախը չպետք է լինի Ադրբեջանի կազմում ինչու նայեք եթե դիցուկ այդպես պատկերացնենք Արցախը եղավ Ադրբեջանի կազմի մեջ ստացվելու է որ Հայաստանը գալու ադրբեջանցիների հանդեպ լեգիտիմ վախ մարդիկ լեգիտիմացնելու են վախը ադրբեջանցու հանդեպ այսինքն մենք ունենալու ենք վախ մարդիկ վախենալու են ուղղակի ազգի մի ձևի ներկայացուցիչից վախենալու են եւ դրա փոխարեն ինչ են առաջարկում ասես սահմանները կբացենք ներդրումները կգա փող կլինի ախպեր տղեկ փող կլինի այսինքն ստացվում է մենք ունենալու ենք փող եւ վախ Եթե դու ունես փող, ունես վախ, ստացվելու է որ այն ժամանակ, երբ որ պատիվը, արժանապատվությունը պահանջի, որ դու ներկայանաս ու պատրաստ լինես զողության, դու փախնելու ես։ Որովհետև դու փող ունես ու վախենում ես։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Այն միտքը, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմի մեջ, մենք մտածում ենք, որ դրանից երկարաժամկետ հերանկարում փոխվելու է հայ հոգեբանությունը։ Ուղղակի փոխվելու է։ Մենք դառնալու ենք, չգիտեմ, դերվիշ, այսպես մի բան։ Սա շատ կարևոր բան է։ Հոգեբանությունը, երբ որ փոխվում է, ինքը երկար, ուրեմն, բանով գնում է։ 100 տարի այսպես երկար գնում է։ Դա գոնե մեզ մեր պատմությունը հուշում է։ Շատ կարևոր է ունենալ կոր հոգեբանություն։ Մենք Արցախյան հերոսամարտով սկիզբենք դրել կոր շատ կոր ու պինդ հոգեբանության։ Չպետք է ուրանալ սա։ Ուղղակի չպետք է ուրանալ։ Չպետք է ուրանալ այն ժառանգությունը, որը մեզ համար հարստություն է։ Այսքանը ես ուզում եմ, որ այսպես ես մի բան ասեմ եւ եթե դուք հաստատում եք, դուք կրկնեք։ Ես հիմա ասում եմ, Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Չի լինելու։ Արգելի լրագրողներ, ուժում եք քաղաքացիություն իմանալ։ Հայաստանում հանրապետական սահմանադիր ապա